2020 թվականի դեկտեմբերի 12-ին կեղծ բնապահպանական պատրվակով հերթական անգամ կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերին եռակողմ հայտարարությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները Ադրբեջանի իշխանությունների կողմից Արցախը Հայաստանին եւ արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի Լաչինի Միջանցքի արգելափակումը հումանիտար աղետի վերածվելու եւ փխրուն խաղաղությունը խաթարելու տարածաշրջանային նոր ապակայունացման միտում ունի։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրագույն օրենսդիր մարմինը երախտագիտություն է հայտնում խնդրով մտահոգ երկրներին, միջազգային կառույցներին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ՄԵԴ-ին, Ադրբեջանի կողմից շրջապակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ստեղծված հումանիտար ճգնաժամային իրավիճակին արձագանքելու համար։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը դիմում է ՄԱԿ-ին։ Բնապահպանական մտածածին պատրվակով Ադրբեջանի իշխանությունների սադրանքները քողազերծելու, տարածաշրջանային բնապահպանական հիմնախնդիրներին ծանոթանալու եւ համապատասխան եզրակացություններ ներկայացնելու նպատակով կիրառել միջազգային անհրաժեշտ գործիքակազմը, մասնավորապես շրջակա միջավայրի ծրագրի շրջանակում մոնիտորինգային խումբ գործողել Արցախի Հանրապետություն եւ հարակից տարածքներ։ Ակնկալում ենք գործուն քայլերով հանգուցալուծելու տարածաշրջանում ստեղծված ճգնաժամային իրավիճակը։